Սիրելի հայրենակիցներ, հարգելի լրագրողներ, այսօրվա ելույթս կարող եք վերնագրել 1 տոննա կոկայինի ոդիսականը կամ ուրեան հետացել բեռը։ Ինչպես հայտնի է, Հայաստանում թմրամիջոցների ապօրինի շրջանառության ծավալների աննախադեպ աճին զուգահեռ մի աննախադեպ իրադարձություն տեղի ունեցավ տարեսկզբին, իտալական մամուլի արտահոսքից պարզ դարձավ, որ Իտալիայում Էկվադորից Հայաստան տեղափոխվող 3 տոննա կոկային է հայտնաբերվել բանանի արկղերում, որից հետո մեր ԱԱՑ-ն հաղորդագրություն տարածեց Հայաստանում արդեն իսկ հայտնաբերված բեռի մասին։ Խոսքը 1 տոննա եւ շուրջ 250 միլիոն եվրո գնահատվող կոկայինի մասին է։ Ուղիղ 1 շաբաթ անց գործով առաջին ձերբակալությունների մասին տեղեկատվությունը հաղորդվեց, և ով արեց դա, իհարկե, Նիկոլ Փաշինյանը։ Կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ, որից հետո միայն մեր ԱԱՑ-ն իլրում են մայիսի 17-ի հրապարակման վերնագիրնի դեպ իրենցն է, նոր հաղորդագրություն տարածեց, որով հաստատում էր Նիկոլ Փաշինյանի տեղեկատվությունը ձերբակալված անձանց մասին։ Բայց Նիկոլ Փաշինյանը միայն այդ օրը ձերբակալված անձանց և անձանց քանակի մասին տեղեկատվություն չի հաղորդել, վերջինս ժանրի կանոններին համաձայն շատ ուղիղ կոնկրետ անձանց անուններ է տվել նախկինների բնականաբար, որից հետո ԱԱՑ-ն հետախուզում է հայտարարում Միրան Պողոսյանի նկատմամբ, և վերջ լռություն, մեծատառով լռություն, անցել է կես տարի, որևէ տեղեկատվություն գործի մասին մեզ հայտնի չէ։ Ավելին, ԱԱՑ-ն մեզ խոստացել էր կատարված հանցագործությունների ամբողջական պատկերի բացահայտում, դեպքերի հետ առնչություն ունեցած այլ անձանց ինքնությունների պարզում, նրանց նկատմամբ հանրային քրեական հետապնդումների հարուցում և արդյունքում քրեական պատասխանատվության անխուսափելիության սկզբունքներին արդյունավետ կենսագործելու ուղղությամբ աշխատանքների իրականություն։ Սիրելի հայրենակիցներ, ես օրերս հարցում եմ ուղարկել ազգային անվտանգության ծառայություն հասկանալու համար, թե ի վերջո ինչ եղավ գործը, քանի ձերբակալված անձնավորություն կա, հետախուզում էր հայտարարվել, հետախուզումից ինչ կա, ոնց կարող էր 250 միլիոն եվրո արժողության բեռ առանց իշխանական տանիքի Էկվադորից, Պանամայով, Իտալիայով, Վրաստանով ճանապարհ ընկնել և հասնել Հայաստան, ով էր բեռի տերնի վերջո, Հայաստանից ցամաքային թե օդային ճանապարհով էր դուրս գալու, և իմ ես բոլոր հարցերին ի պատասխան ազգային անվտանգության ծառայությունը շատ լակոնիկ պատասխանել է, որ ամենը նախաքննական գաղտնիք է։ Ես նաև ցանկություն էի հայտնել, դուք ինձ ընդհատեցիք, մի ռոպեով խնդրում եմ ավարտեմ, և նաև ցանկություն էի հայտնել այցելելու և տեսնելու, թե որտեղ այ վերջո բեռը պահվում, բայց ազգային անվտանգության ծառայությունը ամենը քողարկել է նախաքննական գաղտնիքի անվան տակ, և որևէ տեղեկատվություն այդ թվում ձերբակալված անձանց մասով չի հայտնել։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ իշխանական բուրգի շատ կոնկրետ մարդ կամ մարդիկ այս ամենին չի շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Մհել Մելքոն։